Harry le Stefano, che è? Meg, Jekus. Ողջույն բոլորին։ Ուրեմն այսօրվա վիդեոյում ես ձեզ կպատմեմ մի շատ հետաքրքիր պատմություն։ Մի քանի օր առաջ ես գնացի եւ վերցրեցի իմ դիպլոմը։ Դիպլոմը վերցնելուց հետո ես հասկացա, որ չի հասկացա ոչ։ Դիպլոմը վերցրեցի։ Երկար ժամանակ մտածում էի, գցում էի, հետո բռնում էի ու բնականաբար չհասկանալով, թե չնայած որ ես դիպլոմ ունեմ, պետք է որ ամեն ինչ հասկանամ։ Ու չհասկանալով վերջը, թե ես իրան որտեղ կարող եմ օգտագործել ինքը ընդհանրապես ինչի համար, որոշեցի նկարեմ ես վիդեո, որտեղ ես արդեն հավաքել եմ մտքեր, թե ինչպես ճիշտ օգտագործել դիպլոմը։ Քան որ ես արդեն դիպլոմատ եմ, դիպլոմատեշ, դոմայ ես իմի։ Միաս էլի հավաքել եմ մտքեր, ասա պրոստը ձեզ ցույց կտա։ Ու քանի որ ինքը միլիոններ արժի ու պետք չես միլիոններ ուղարկի դնել տանը։ Եթե դուք մտածում եք, որ պետք է վերցնեք այն ու ստանաք ձեր ծախսերի աշխատանքը, իհարկե ոչ, բայց իրեն գոնե մի ձև օգտագործելու համար պետք է նախ հասկանալ, թե ինքը ինչ մատերիալից է։ Եթե օրինակ մարդը վատացելու միջով շտապ օգնությունը գա, հասնի, առաջին օգնություն ցույց տվեք դիպլոմի միջոցով։ Ճիշտ է, իրա միջոցով չեք կարող արհեստական շնչառություն ապահովեք, սակայն նրանով կարող եք օնլայն գնումներ կատարել։ Կամ ուղղակի օգտագործել որպես նոթբուք։ Նրա մեջ կարող եք պահել ձեր փողերը, բանկային քարտեր, գիրք, սարյատնիկ, վերարկու, էլի լիքը-լիքի իրեր։ Կամ եթե դուք աշխատում եք սպասարկման ոլորտում, այն շատ-շատ հարմար է, հաստատ ձեզ պետք կա։ Եթե չունեք ընկերներ, դիպլոմը կլինի ձեր լավագույն ընկերը։ Ձեր ազատ ժամանակը կարող եք անցկացնել հենց իր հետ։ Դիպլոմը ձեր կողքին կլինի կյանքի դժվարին պահերին։ Հեռուստացույցի փոխարեն կարող եք անվերջ նայել նրան, երբեք չեք ծանձրանա։ Դիպլոմին կարող եք օգտագործել նաև դիմահարդարման մեջ։ Ընդդեմ ուղղակից քաշելա բանը խորհուրդ են տալիս հայտնի բյութի բլոգերները։ Կարակ տակացնեք իրան, չգիտեմ ինչի համար, բայց կարակ տակացնեք։ Կարելի է օգտագործել տականալու համար։ Օգտագործեք իրան որպես գլխարկ։ Ինչի՞ չէ, շատ է սիրում է։ Դրեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսի բաց չթողնեք իմ նոր վիդեոները։ Այսօրվա վիդեոն այսքանն էր։ Դավաձե։ Սեղմեք այն զանգուլակի վրա, որ զանգուլակ։ Դրեք լայք, բաժանորդ։ Դրեք լայք, բաժանորդ։ Բոլորը։ Լաքան կամ